Պարոն Քոչարյան, հնարավոր է սցենար, որ ԱԺ անցնեն ձեր, Սերժ Սարգսյանի եւ Սամվել Կարապետյանի ուժերը եւ կոալիցիա կազմեք, այդ ժամանակ ձեր թեկնածությունը որպես վարչապետ կլինի նախապայման, թե պատրաստ եք կոմպրոմիսի գալ։ Եւ երկրորդ հարցս, 2008 թվականին ասել էիք, որ առաջին նախագահը մտնի ընտրապայքարի մեջ, կդառնա շարքային ընդդիմադիր։ Դուք արդեն երկրորդ անգամ եք մտնում։ 2008 թվականի ձեր գնահատականը շարունակում է ուժի մեջ մնալ, եւ դա բոլոր նախագահների մասին էր, օրինակ նաև ձեր։ Բայց ես արտոնված ընդդիմադիր եմ հիմա, շարքային ընդդիմադիր եմ։ Եվ տվյալ դեպքում շարքային եմ, թե շարքային չեմ, կախված է նրանից, թե տվյալ քաղաքական ուժը քո առաջնորդությունը ընդունում է, թե չի ընդունում։ Դա նշանակովի չի։ Այո, նույն կարծիքին եմ։ Հիմա ինչ վերաբերում է խորհրդարանում, առաջինը կարծում եմ յուրաքանչյուր ընդդիմադիր ընտրությունների մասնակցող ուժ պետք է միանշանակ հայտարարի, որ որևէ համագործակցություն բացառում է ԿՊ-ի հետ։ Դրանից հետո մտնեն գործարան, եթե մեկ քաղաքական ուժ բավարար ձայներ հավաքի միայնակ կառավարությունը ձևավորել է, ուրեմն դա իր իրավունքն է։ Ինքը գնում է ավելի լայն կոալիցիայի, թե միայնակ է դա անում։ Օրինակ ես կնախընտրեի, կհամարեի, որ պետք է գնալ ավելի լայն կոալիցիայի, որովհետև խնդիրները իսկապես խորն են եւ այդ խնդիրների հաղթահարումը ոնց ավելի լայն կոմպրոմիսների բան է ուզում, միջավայր է ուզում։ Ես օրինակ դա կառաջարկեի։ Ինչ վերաբերում է թե հետո ով կլինի վարչապետ, ով չի լինի, կա շատ պարզ տարբերակ։ Ով ավելի մեծ տոկոս է հավաքում, նրա առաջնային իրավունքն է վարչապետ առաջարկել։ Եթե մեր քաղաքական ուժը այդ առաջի տեղը չի լինի, իհարկե ես որևէ հավակնություն չեմ ունենալու։ Ես ինձ չեմ տեսնում գնամ կառավարությունում նախարար աշխատեմ։ Բայց մեր քաղաքական թիմում կան բազմաթիվ մարդիկ, որոնք եւ այդ փորձը ունեն, եւ գիտելիքներ, եւ կարող են դա անել։ Նու նաև պարզ է, ես նաև ինձ չեմ տեսնում, որ մանդատը վերցնեմ, գնամ պատգամավոր դառնամ, եւ անցած անգամ ես այդ մանդատը չեմ վերցրել։ Այստեղ խնդիր չկա, ընդհանրապես խնդիր չկա։ Հասկանալի է, չէ՞, սխեման։ Ով շատ ձայն է հավաքել, նա այդ իրավունքը ունի։ Եթե այդ թեկնածուն, այդ շատ ձայներ հավաքած թեկնածուն, այնուամենայնիվ, թեկնածուի պատճառով չեն կարողանում կոնսենսուսի գալ այս ընդդիմադիր դաշտում, կա երկու տարբերակ։ Կամ երկրորդ փուլ, մեր սահմանադրությունն է սա ասում։ Առաջի երկու տեղը գնամ են երկրորդ փուլի։ Կամ էլ ուղղակի այդ մարդը կամ այդ քաղաքական ուժը ասում է, օքեյ, ես պատրաստ եմ կոմպրոմիսի, մտածենք այլ, օրինակ, տեխնոկրատ վարչապետի թեկնածության մասին։ Եվս տարբերակ է։ Եվ իմ կարծիքով ավելի ճիշտ է չմտնել երկրորդ փուլի մեջ, այլ կոնկրետ գնալ փոխզիջումային տարբերակով գտնել այնպիսի լուծում, որը հնարավորություն կտա ավելի քիչ ցնցումներով առաջ շարժվել։ Այո, ամբիցիաները մի կողմ պետք է։